Բարև ձեզ։ Factor TV եթերում ցուց դիտում եք ապոլիտիկ հաղորդաշարը, որը, ինչպես հիշում եք, արժեքների եւ հերանկարների մասին է։ Մեզ հայտնի է Աստվածաշնչից, որ Մաքսավորը ավելի մեծ շանցեր ունի արդարացվելու աստոկողմից քան Փարիսեցին։ Ինչո՞վ է վերջացված այս երկու ծայրահեղությունը, այս երկու մասնակitությունները, որովհետեւ Մաքսավորին, այսինքն հարկ հավակողին, ոչ ոք չի սիրում, չեր սիրում 21 տարի առաջ са մեք դար առաջ եւ չեն սիրում նաեւ հիմա։ Որովհետեւ մարդիկ շատ մեծ դժբարությամբ են հրաժարվում իրենց փողերից։ Եվ այսօր իմ զրուցակիցն է պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռոստամ Բադասյանը։ Պրոստամ Բադասյան ծնվել է 1991 թվականին Երևանում։ 2011 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը։ 2012-ին աշխատանքի ընդունվել Հայաստանի կառավարության նախարներ պետական եկամուտների կոմիտեի շենգավիթի հարկային տեսչության իրավաբանական եւ հարկադիր գանձումների բաժնում որպես առաջատար մասնագետ։ 2013-ից 14 թվականներին նույն կոմիտեի հետաքննության վարչությունում աշխատել է որպես հետաքննիչ։ 2015-ից 18 թվականներին աշխատել է կոնսերն «Դիալոգ» փաստաբանական գրասենյակում որպես իրավա Բան ավակիրավաբան գործընկեր։ 2018 թվականին նշանակվել է Պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ 2019-ին արտարադատության նախարար։ 2021 թվականի օգոստոսի 3-ից Պետական եկամուտների կոմիտեի նախագահն է։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, մեր հաղորդման մասնակցելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Հարկ վճարելու հարցին կա երկու, իմ կարծիքով մոտեցում՝ պայմանականորեն ասած արևմտյան եւ արևելյան։ Արևմտյան Մարթա կինոներից գրքերից գիտենք, հպարտությամբ ասում, ասում է, ես հարկեր եմ վճարում եւ դրա դիմաց պետությունից իչոր բան եմ պահանջում։ Արևելյան Մարթա նույն հպարտությամբ ասում է, ես ինքան ճարպիկ եմ, որ հարկեր չեմ վճարում եւ բնականաբար պետությունից ոչ մի բան չի պահանջում։ Հիմա մենք мере ո՞րն է այսպես ասած։ Կարծում եմ, արևելյան եւ արևմտյան տարբերակներ չկան հարկվճարելու մշակույթը, դա պետականության զգացողության հետ կապ ունեցող տարը։ Եվ պատահական չի, որ վերջին շրջանում մենք ավելի ու ավելի շատ ենք խոսում, որ պետության գողությունը, պետություն ունենալը թանկ հաճույք է, ճարտարապետության բաղկացիչ մասն է հարկվճարելը եւ կարծում եմ, թե ճարտարապետական, թե ոչ ճարտարապետական, թե քիսա ճարտարապետական բոլոր պետություններում այն ու ամենայնիվ հարկվճարելը կապված է պետականության զգացողության հետ, որտեղ որ այդ զգացողությունը ուժեղ է, անկախ նրանից դա արևելքում է, արևմուտքում է, նկատի ունեմ նաև աշակութային արժեքների կրելու տեսանկյունից, այդտեղ հարգվող աշակույթը ավելի ամուր է։ Հիմա ինձ մտքա այդ պետականության զգացողությունը բավարար չափով 30 տարվա ընթացքում զարգավորվել է թե չէ։ Վստահությունը պետության հանդեպ, պետության ծախսերի արդյունավետության հանդեպ ավելի է մեծացել եւ այդ առումով նաեւ հստակ քաղաքացիները գիտակցում են, որ մեր պետությունը գոյատևում է ոչ թե ինչ-որ արտաքին դերակատարների, հա, կամքով, այլ մենք կարողանում ենք ապրել մեր անկախ պետությունում, մեր կենցաղը կազմակերպել նաև վճարված հարկերի եւ մեծապես վճարված հարկերի շնորհիվ եւ այդ կապը գնալով ամ, ավելի ամրանում է կարող են ասել։ Ես 2000-ականների սկզբին Էստոնիայում էի եւ հարցրեցի գործընկերներին, որոնք Դելֆի շատ հայտնի վրատական գործակալություն է նրա տնորենին հարցրեցի թե ինչպես է ձեզ հաջողվել նա ասաց որ ամենակարևորը որքան էլ դժվար լինի պետք չի որ լինի սեվ շրջանառություն ինչքան որ որքան էլ դժվար լինի ամբողջ շրջանառությունը պետք է լինի սպիտակ եւ դա ոգնեց նրանց նաեւ բիզնես հաջողություններում եւ նաեւ վարկը բարձրացրեց այդ գործակալության համաձայն է դա է մտածվում կարող ենք շարունակել այդ միտքը, <coughs> եթե Սևը շրջանառությունը, Սևից սպիտակ գնալը դա հեշտ գործ չէ, այսինքն մի իրավիճակ, երբ բիզնեսը սկսبانը որոշում է սպիտակ դաշտում գործել եւ իր ամբողջ եկամուտներն ու ծախսերը պլանավորում է այդ դรามաբանությունից ելնելով։ Իսկ <coughs> երբ որ Սևով է սկսում եւ այնուհետեւ առաջանում է ղարիկ գնալ դեպի սպիտակը, օրինակ պետք է ստանա վարկավորում միջազգային հեղինակավոր կառույցից եւ բնականաբար ստանդարտներ պետք է ներդնի եւ շատ հաճախ նաեւ բիզնեսները հասկանում են, որի սկզբանը եթե սպիտակ դաշտում գործեին, շատ ավելի հեշտ կլիներ անցումը կատարել կամ վարգավորում ստանալ, քան հակառակը։ Կարծում եմ, հիմա բազմաթիվ աօրինակները, որ սպիտակ դաշտում գործելը ունի շատ առավելություն, այս բնականաբար նաեւ մտածողության արդյունքում եւ անպայման չի, որ այդ մտածողությունը ռացիոնալ հաշվարկների վրա հիմնված լինի։ Մենք տեր onանում են մեծ խնդիրներ self-շարժան առության հետ։ Դարձյալ մենթալիտետի կամ մշակույթի մասին արևելքը արևելյան, այսպես ասեցությունը, գուցե եւս սխալ, որ արևելյան մարդու համար կարևոր է արթարությունը, իսկ արևմտյան մարդու համար օրինականությունը։ Իսկ արթարությունը հեղհեղուկ բան է, այսինքն ես ինձ համար ուզում եմ ինչ-որ արթարություն, որը կարող է ձեզ համար արթարություն չլինի ես մենթալից այդը աշխատային նախապաշարմունքները էական mm -hmm. չեմ համարում թե պետության կառուցելու եւ պետական ինստիտուտները կառուցելու թե հարկվող արելու աշխատույթի բնագավառում որտեւ նույն եվրոպական միությունը խայտարակ տարբեր աշխատային şartեր գրող հասարակություններն կարծում եմ կհամաձայնվեք որ իտալացին իր աշխատույթով բրիտանացին, ֆրանսացին, գերմանացին եւ հույն ասեն։ Ես նույնիսկ հիմա դեռ թվարկում եմ արևմտեան, հա, եվրոպայի երկրներ, որոնք Էլիեական տարբեր են, բայց կարծում եմ պետական ինստիտուտների կայացման առումով Էլիեական տարբերություններ կան, հա, երևի Իսպանիայի եւ Գերմանիայի միջև, բայց կան ընդհանրություն եւ կան հաջողությունների պատմություն, եւ դա արդեն այդքան կապված չէ։ Իհարկե դրանք ազդայություն ունեցող դործոններ են, բայց պետական կառուցման գործում կարծում եմ մենք բոլորս այլ պետք է հիմք ընդունենք համանացյունը պետական ինստիտուտների կայացվածությունը դրա համար ես այդքան սիրահար չեմ օրինակ մշակութային կամ կլիմայական ազդեցությունները վերագրել ինչ որ ցախողումները արդարացնելու համար կամ մտածելակերպը իհարկե դրան էլի կը կնեմ ազդեցություն ունեցող գործոնը որը ասում են մենք դեռ չենք հասունացել, չի գիտեմ, ժողովրդավարության կամ խոսքի ազատության կամ ցանկացած այլ բանի համար, չէ՞։ Այդ խոսակցությունները կարծես թե ինքնաբար տարածում են ինչ-որ մի բան։ Միանշանակ եւ elite ցույցանիշներ կան, որ կարող ենք համատել այս կամային շրջանը իրար հետ եւ հասկանանք իսկ ինչ կարող է փոխվել օրինակ 3 տարում։ 3 տարում կարող է հայ ժողովրդի մենտալիցը փոխվել կամ իր վերաբերմունքը կամ այլ հանգամանքներ իհարկե, ոչ Կարծոմամբ մենք կարողացել ենք մի փոքր առաջ գնալ, կարողացել ենք ինստիտուտներ ներդնել, կարողացել ենք որ հաջող անհաջող միջին հաջողության որևէ բਾਰੇ փոխում անել եւ դրա արդյունքը կա, եւ դրա արդյունքը երևում է։ Հետեւաբար տնտեսական օրենսդրությունը չպիտի հաշվի առնի մշակութային առանձնատկությունները։ Առավել եւս տնտեսականը կարծոմամբ որ ոչ չպետք է հաշվի առնի մշակութային առանձնատկությունները, օրինակ մենթալիզացիա թե ինչպես տնտեսական օրենսությունը կարող է հաշվի առնել։ Այլ հարցը որ մենթալիզացիայի արդյունքում կարող են իհայտ գալ կառկավորումներ, որոնք բխում են հենց օրինակ արգեր վճարելուց խոսապելու դրամաբանությունից, հա։ Մենք այդ միսի օրինակ ունացել ենք։ Փոխառության օրինակով, երբ տնտեսվարողը հիմնադիրը մասնակիցը տալիս է տոկոսով փոխառություն իր ընկերությանը, հաշվի առնելով որ իր համար որպես ֆիզիկական անձ տոկոսից ստացվող եկամուտը հարկվելու է 10%-ով, իսկ իր ընկերության դրույքաչափը 18%- է եւ ինքը այդտեղ որոշակի նվազեցումներ անելու եւ այդ 8%-ից շահելու հնարավորություն ես տալիս եւ բնականաբար օրենսությունը հակադարձում է դրան, բայց ելի կարծում եմ որ դա այդ հայկական հնարքեր։ Կարծո, միանշանակ ոչ, հենց միքը շարունակելով դրան էի ուզում տանեի, որ հարկվճարելուց հաշապելը թե շատ ռացիոնալ եւ շատ կշռադատված արնվազն հայ իրականության մեջ գերմանացու կերբարը այդպես է, բայց վստահեմ եւ բնականաբար դեպքեր գիտենք, որ Գերմանիան ուլեն հարկեր վճարելու սխեմաներ հնարում Հայաստանում, Ռուսաստանում, Չինաստանում, Չվճարելու այն։ Իսկ որքանով հեղափոխական պետք է լինի օրենսդրությունը։ Այսինքն, հիշում եք 3-4 տարի առաջ մենք խոսում էինք տնտեսական հեղափոխության մասին, այդ արումով ըն ձեր Միանշանակ երևի հարկային օրենսգրքի մասին լսելենք անընդհատ, երբ որ դեր հարկային օրենսգիր չկար կային ճուղային օրենքներ, բոլորը դժգոհում բողոքում են, որ այդ օրենսությունը շատ բարդ է, բարդ է հասկանալ, իհարկե 1-ը 1-ը ավาย շարարկումն էլ կա, որտեղ բարձի հասկանալ պետք է կարդալ եւ ունենալ գոնե որոշակի գիտելիք, որ դա հասկանալ եւ իրավաբանների խումբել կա, որ ամեն ինչը տանում է տեղավորումա իրավական որոշակայության սկզբունքի տակ ասելով որ անօրոշ է եւ այլն հաճախ իրականում անօրոշ չէ։ Այնուամենայնիվ պետք է կարդալ եւ հասկանալ գրվածը, բայց բազմաթիվ բարձություններ կա։ Կարծում եմ իմ օրենսդրության հիմնական խնդիրը հեղափոխական կամ ոչ հեղափոխական լինելու մեջ չի, այլ մեխանիզմների ստեղծման մեջը։ Օրենսդրությունը կամ նույն կարգավիճակերը։ Եթե հաճախ է փոխում, ապա այն հաշվապահի ընդհանրենք, որը սողորել է այս օրենսդրությունը, Ա, նա անհարմարություն է զգում քաղաքացին անհարմարություն է զգում բիզնեսը նույնպես եթե ընդհանրապես չես փոխում նույնպես ռատը այ ոչ կემი չին է ինչպես գտնել նախորեն զրույցը դա հետևանք է պատճառ չէ եւ նախորեն զրույցը մարտիկ կազմում են ղեկավարում են նախագծերը որը որովհետեւ հասարակական հարաբերություններն են զարգանում իսկ հասարակական հարաբերությունները հիմա واقعի фантастиկ արագությամբ են զարգանում։ Օրինակ, ինչպես կարող ենք փոխել հարկային օրենսգիրքը, եթե կա կրիպտոակտիվների ֆենոմենը, կամ ինչպես չպետքա կա փոխվի անընդհատ ու շատ հաճախ հարկային ու մաքսային օրենսդրությունը, եթե էլեկտրոնային առևտուրը այսօր առաջնային դերակատարում է ունենում։ Այսինքան եթե նախկինում մեծ մասը բեռների երկրները ստանում էին, հա բեռնատարներով կոնտեյներներով, այսօր փոքր փոստային առաքաներով են ստանում շատ երկներում երևի թե դա արդեն այնքան տարածված օրոք այո առավելություն է դառնում ինչպես կարող է չհարմարվել ունեցույցներին այս այս վիճակի մենք հարմարվելու փուլում ենք բնականաբար շատ հաջող շատ դանդաղ ենք հարմարվում իմ գնահատմամբ շատ հաճախ երևի թե շտապելել է պետք չի, որովհետև այնքան արագ է զարգանում եւ իրար հակասող նույնիսկ タルբեր միջազգային կարույցների գնահատականներ են լինում այս կամ այն շուկան կարգավորելու դա մեր երևի թե մի փոքր սпасելն է երբեմen երբեմen ճիշտ բայց մեր մոտ այլ խնդիր կա եւ այլ խնդիրը կապված է նրա հետ որ մենք փորձում ենք անընդհատ որոշակյությունը ապահովելու համար շատ ստատիկ կանոններ գրել Ենթադրյալը արձանագրում ենք, որ այդ ստատիկ կանոնները շրջանցվում են։ Այսինքն մեր օրենսդրությունը շատ ավելի հավակական պետք է լինի, շատ ավելի սկզբունքի մակարդակում պետք է լինի, բայց դրա համար զարգացած իրավակիրառ պրակտիկա պետք է ունենանք, իհարկե ցավոք սրտի դա չունենք։ Արդյոք մեզ հաջողվել է ստեղծել անկանխիկ հասարակություն, այսպես ասած, ես հասկանում եմ, որ դա ոչ միայն Ձեր այլև կենտրոնական բանկի եւ բանկերի խնդիրն է, եւ արդյոք այդ անկանխիկը ունի միայն դրական ամ դրսեւորումներ կամ հետևանքներ։ Երևի վերջից սկսենք, միանշանակ չի կարող որևէ երևույթը միայն դրական ազդեցություն ունենալ։ Ամբողջ աշխարհում շատ եկանա անձնական տվյալների պաշտպանության կոնցեպտը եւ menk'el et այտարումով պետք է շատ ուրախալ լինենք, օրինակ երկրներ կան, որտեղ շատ որ, ավելի շուտ մեզնից անցել էին անկախ վճառումների, բայց հիմա կան քաղաքացիներ, ովքեր խուսափում են իրենց բանկային քարտերով վճարումներ կատարելուց համարելով որ իրենց անձնական տվյալները կարող է մշակվեն եւ ոչ արդյունավետ մշակվեն, սխալ կիրառվեն արդյունքները եւ այլն այդպիսի նախապաշարմունքներ եկան, բայց դրական էֆեկտները այնքան շատ են եւ այնքան միանշանակ է որ այդ ուղղությամբ պետք է գնանք, որ մենք պետք է այդ բացասական հետևանքները ողակի կանխարգելող գործիքներ ստեղծենք։ Իսկ արդյոք մենք այդպեսի հասարակություն կառուցել ենք, հիմա մենք այդ հասարակության կառուցման ճանապարհին ենք եւ ցավոք սրտի նախինում այս ուղությամ գրեթե քայլեր չեն ձեռնարկվել։ Մեր օրինակը Կենսաթոշակաշարունների կենսադաշ, կենսադաշ, հետ կապված հարաբարակված տվյալներ, որ մեկ ամսում 4 միլիարդի առավտուրեր կատարվել Կենսաթոշակաշարունների կողմից իրենց բանկային քարտերի միջոցով դրան համարժեք քեշբեք էր ստացվել առհասարակ կարծես մոտ 20 միլիարդի առևտր ներդրման պահից է եղել, դա այն գենսա թոշակառուների մասին է, է դեր խոսքը։ Այդ վախերը Հայաստանում կան անձնական տվյալների եւ այլն։ Օրինակ ես արդեն թոշակառու եմ եւ բնականաբար անկանխիկ եմ վճարում, որ պիսի քեշբեք ստանամ։ Ես ինչի՞ց պիտի վախենամ, հա, իմ քարտով առևտուր եմ անում, ինչ պետք է իմանան իմ մասին, որ ես չեմ ուզում իմանալ այդտեղ կարծում եմ կոնկրետ այդ բնակավարում զգայուն ինֆորմացիա չկա, այսինքն այդքան sensitive-ի այդ data-ն որըսի անձնի մոտ առաջանա, այսպես։ Իսկ որտեղ է sensitive-ը։ Դա միգուցե օրինակ էլեկտրոնային RF 3D հփոխություն չի ուզում տեսնի, թե ինքը այսինքն ամդա անձիცა կախված, անձը կարողա չի ուզում տեսնի ինքը ինչ հ Acousta գնում։ Բայց պետքա հաշվի առնել որ ոչ մեկ դա չի էլ տեսնելու, այսինքն դա դատան նրա համար չի որ փորփրել անձնական տվյալով թե մարդը ինչը ինչով է ունի։ Քանիwidehatცა է այսօր առել։ Այո, այլ այն դեպքերում է, երբ որ խարդախության կամ այլ դեպքեր կան կամ հարկերից խուսափելու, այդ դեպքում է ուսումնասիրվելու։ Այսինքն, մեջ մեր քննինա նաև ցույց տալ, թե մենք ինչի համար ենք այդ անձնական տվյալը հավաքում եւ ինչպես ենք օգտագործելու այդ անձնական տվյալները եւ պետական եկամուտների կոմիտեը, օրինակ, այդ վերաբերմունքը շատ խիստ դրված է եւ մենք ունեցել ենք դեպքեր երբ որ աշխատակցին աշխատանքից հեռացրել են ինքնին իր գործառույթների հետ չկապված տնակություն որոնելու համար եթե ամբողջ շղթան լինի անկանխի կշատ լավ է հրաշալի կլինի բայց ենթադրենք այսպիսի մասնավոր դեպք վերցնենք տաքսի ծառայությունների վարորդները դժգոհում են երբ դու ուզում ես անկանխիկ վճարել Ինչու? Որովհետեւ ինչ որտեղ նրանց պետք է կանխիկացնել, ենթադրենք Պահեստամասների մասերի համար, եւ այդ կանխիկացները նրա համար դժվար է դրա համար նա պահանջում է հաճախորդից, որ անպայման կանխիկ վճարի։ Եվ այդպիսի դեպքեր, երբ որ օրինակ հեռախոսների վաճարքի դեպքում կամ դեպքեր, որ հիմնականում հարկերից ուստապան նպատակե ունենում, կանխիկով վճարումը ընդունել։ Այս կամ դեպքեր, երբ որ ասում են կանխիկացման տոկոսադրույքը շատ բարձր է եւ շատ դեպքերում է դա արդարացված է եւ քանիցս կնարկում կառավարության եւ կենտրոնական բանկի միջեւ եղել է, որ այդ Անկանխիկը ձեռնտու լինի, որտեվ իրականում դուք ասում եք անկանխիկի կանխիկացումը ֆնթիր է, որտեվ տոկոս, բայց կանխիկի պահպանությունն է ծախսի ենթադրում։ Այնակ խոշոր սուբյեկտի դեպքում կանխիկի պահպանությունը դրա տեղափոխումը եւ այլն ինքը միանշանակ ավելի մեծ ծախս է ենթադրում, քան այն ծախսը, որ անկանխիկի դեպքում տեսողական մենք տեսնում ենք, հա, կանխիկացումը 1%-ը 2-3, իսկ կանխիկը պահելը եւ դրա պահպանությամբ զբաղվելը Եվ դա տեղափոխելու ինչ ծախսերը են ենթադրում, մենք չենք հաշվում, բայց միանշանակ դա ծախսատար ինչ է։ Ինչպես են այլ հարցերը լծում։ Դուք չեք կարող հրամարել բանկերին։ Հասկանում եմ, որ դա կենտրոնական բանկի քննին է, բայց ընդհանրապես էլ եթե սկզբունքային վելսենք։ Դուք չեք կարող հրամարել բանկերին իջեցրեք կանխիկացման տոկոսը, չէ։ Ինչ մեխանիզմներ են այդ դեպքերում գործում։ Կարծում եմ կա կա հնարավորություն ոչ թե հրահանգավորելու, այլ շուկան կառավարելու կենտրոնական բանկի դերույթում, բացի այդ կարծում եմ թե આરএফՏrain բանկերը, դե թե կենտրոնական բանկը, թե կառավարությունը հստակ դիտակցում են եւ ընդհանուր կոնսենսուս կա, որ այդ ուղղությամբ պետք է գնալ եւ բնականաբար պետք է ուշադրություն դարձնել, որբիսի անկանխիկով આરএফՏուր անելը, անկանխիկ գումարը ապահելը շատ ավելի ձեռնտու լինի քան հակառակը։ Ես հիշեցի սոಪ್ರանների կլանը սերիալը այնտեղ մտնում են մի խանութ, ուզում են ռեկետ անեն, ասում են ոչինչ չեմ կարող ոկնել, որովհետեւ ամեն մի ցենտ, որը մենք ծախսում ենք, մի անգամից նույն պահին երևում էս եթելում մեր գլխավորում են խանութում, եւ ես ոչ մի բան չեմ կարող ձեզ քեշ ոճարեմ կամ քեշ վերցնեմ։ Այսինքն տեխնիկական միջոցները, ինչպես եւ ամրագոտի, հա, ենթադրենք, որը սկսում է ծվծել արի, եթե չես միասն։ Օկնում են օրինականությանը։ Միանշանակ օկնում են կանով հակառակ կարծիքը, որ մոչտե օրինականությանը խանգարում են այլ լրացուցիչ մարտահրավերներն առաջանում, բայց կարծում եմ, եթե դրամաբանությամբ գնայինք, ինքույթ զիույց տեսակի ավտոմեքենա չտեղափոխվեն, որտեւ երևի շատ դեպքերում ձիաբարելը ավելի անվտանգ է, քան մեծ արագության տակ մեքենայով ընթանալը, կարծ անխուսափելի մարտահրավերներ առաջանալու են, բայց բնականաբար դեպի առաջ է պետք գտնել։ Որքապով պետությունը պետք է նպաստի հարստության վերաբաշխմանը, այսինքն սոցիալիզմի եւ լիբերալիզմի այսպես ասած հարաբերությունը այնի մասով, որ ա, ինչպես առաջադեմ լինի հարկահանուսյունը թե լինի տափակ եւ այլն այդ հարցը նույնպես հաճախ է քննարկվում, չէ, այս 5 տարիների ընթացքում եւ ինչ որ վերջնական որոշում չկա ԱՄՆ-ում հետաքրքիր քննարկմաներին մասնակցում եւ օրինակ հանրապետականների եւ դեմոկրատների վերաբերմունքը հարկահավակությանը եւ ծեր բնորոշմամբ հարստության վերաբաշխումը կատեգորիկ տարբերվում է օրինակ կոնգրեսում հանրապետականները հանդես գալիս ընդհանուրի չէ ներկայացնում այն, չգիտեմ, որքան էլ իրական, որ օրինակ հարկային մարմնի ֆինանսավորումը կրճատեն, որբիսի բիզնեսի վրա ցանաբեռնվություն չլինի, կատեգորիկ հակառակ մինիմալ պետություն, ասպես ասած։ Դիռքորոշում ունեն դեմոկրատները, որոնք կարծում են, որ պետության միջամտությունը շատ էական է, ես ինեւի կենտրոնանամ հարկավակության վերա կարծում եմ դա հիմնական գործիքն է հիմնական գործիքն է որով քաղաքացին պետության հետ կապ է պահպանում եւ այդ գործիքը շատ էական է որ հստակ աշխատի եւ այդեղ օրինականությունը հստակ ամնապնդվի որտեվ բոլոր ինստիտուտների զարգացումը առաջին հերթին դրանից է կախված հարցնային միանշանակ եթե, եթե իմ անձնական դիրքորոշումն եկա հարցնում պետք է հնարություն տալ ավելի շատ հարստանալ, որովհետև դա իրականություն է, կարծում եմ ցավով արձանագրենք դա թե ոչ, որքան հարցները հարստանում են, այդքան յուրս բոլոր հա խավերը նաև իրենց սոցիալական վիճակը բարելավում են։ Իհարկե այս միտքը կարծում եմ շատ ըտանկավոր է մանավանդ բևերացող աշխարում երբ որ հարուսները եւ աղքատների միջեւ բևերացումը խորանում է միջեւ հա այո եւ նոր նոր մարտահրավերներ կան այդ առումով բայց վերադառնալով էլի հartsին ձեր հartsից նաեւ բխում է թե հարկման համակարգը պրոգրեսիվ պետք է լինի եկամտային հարկի պատմությունը հիշենք համահարթի դեպքում երկար կնա դատվում էին բայց մենք այսօր ունենք ըստ իր արդյունքներ եկամտային հարկի հավաքագրման բնակավարում որ կարծում եմ գրեթե բանավեճ չի կարող լինել ճիշտ է հա Այո, արդարացրեց, որովհետեւ մենք ծվերի լուրջ խնդիր ունեն էինք, այսինքն ինչեր տեղի ունենում ես բարձր vora կավորում ունեցող աշխատողի եւ վճարումըի շատ հարկեր, որովհետեւ իմ տտեսվարողը իմ հա գործատունով հարգվեջարող էր ինքը օրինապես արգագից էր դրծեավորում բայց կար նաև այլ բարձր որակավորում ունեցող աշխատակից եւ այդ հարգվեջարողը այդքան էր օրինական դաշտում հիմա կարող է փաստար գինել որ դա էլ տեղի խնդիր է եւ այդ խնդիրն է պետք լուծել բայց փաստը մնում է փաստ որ եթե այս համահարթեցումը չլիներ մենք այդքան ծվերից դուրս եկող աշխատատեղ աշխատավարձ չենք ունենա կան ունենք հիմա ինչը չի բացառում որ ապագայում նորից կարելի է վերադարձ կատարել պրոգրեսիվ հարկման համակարգին իհարկե կարծում եմ ոչ այս փողը։ Կա նաև իհակադրություն դրա հյուսիսային եվրոպայի երկրների փորձը Նորվեգիա եւ Դանիա այ որտեղ ասում են որ այնտեղ է կառուցվել իսկական սոցիալիզմը, այնտեղ են հարկվում հարուսները շատ-շատ եւ այնտեղ բարեկեցությունը շատ բարձր է։ Դե Հայաստանի հետ Ուելի դժվար է հանում ապտել։ Համաձայն եմ, այնտեղ սոցիալ սոցիալական խնդիրներն առաջնային են եւ mm -hmm. բնականաբար այդ առումով իրենք կողմնակիცა կլինեն, որբիսի հարkwճայելու մշակույթը հնարներն ար, արմատավորվի Ֆինլանդիայի հետլ շփման հնարավորություն եղել է տարբեր հարթակներում եւ օրինակ այնտեղ համատարած հայտարարագրումը ինչպես է տեղի ունենում եւ իրենք հնարներն թափանցիկություն են ապահովում հասկանում որ բոլորը բոլորի եկամուտների չափը օրինակ պետք է իմանան եւ դա շատ կարեւոր է որ պիսի քաղաքացի ինստալ լինի որ բոլորը հավասար մասնակցություն ունեն ունենում դրա տրամաբանականացմանը հա ինչ որտեղ տրամաբանական է բայց կարծում եմ մենք չպետք է ծայրահեղությանից ծայրահեղություն արագացում կատարենք այլ բալանսը պահպանելը շատ կարեւոր է մենք չենք խոսում կոնկրետ գործերից այն ամենայնիվ եկեք համաձայնենք որ վերջին 2-3 տարում տամրամոլություն է երիտասարդների եւ հատկապես դեռահասների շրջանում մեծացել է եւ պաշտոնական տվյալները հենց դրա մասին են խոսում։ Մենք որպես մեծահասակներ պետք է իհարկե քարոզենք, երեխաներին ցածատրենք, որ դա աղ է դե։ Իսկ որպես մաքսավոր ինչ պիտի անենք։ Պետք է հայտնաբերենք այդ դեպքերը, պետք է մեր ռիսկերի համակարգքան դա կատարելա գործենք, նոր ալգորիթմներ տեղադրենք, որովհետեւ մաքսայինի դերակատարումը հիմնականում մեծ դատայի հետ աշխատելն է, այսինքն իհարկե մենք օպերատիվ ինֆորմացիա ունենք, բայց այդ օպերատիվ ինֆորմացիան այլ իրավապահ մարմիններում շատ ավելի ինստիտուցիոնալ կայացած եւ ավելի խորը պատմություն ունեն, եւ բնականաբար նման տեղեկություններ շատ ավելի հաջողությամ կարող են ձեռք բերել, քան մենք։ Մեր հիմնական խնդիրը մեծ դատայի հիմնը վրա ճիշտ իրավահավար ռիսկերը, որտեղ մենք 100% իսկողություն չենք կարողանալ եւ այսինքան Մե, մենք կրակոցի մի քանի հնարավորություն ունենք, չենք կարող մշտական կրակել, որտեղ որ ուղակի գավարտվեն մեր հնարավորությունները եւ որևէ արդյունավետություն դա չի ունենում եւ աշխարի փորձը։ Մեր խնդիրն է որ պիսի երբ որ ընտրվում է կարմիր ուղի մեր գրված ալգորիթմի հիման վրա, մենք վստ아 լինենք, որ դա այնտեղն է, որ մենք պետք է ստուգենք։ Եսք մաքսային ուրիշ ինչ պետք է անի, կարծում եմ հիմնական դերակատարումը դա է, բայց քանի որ թեման շատ ավելի լայն է, mm. ես ուզում եմ նաև առանձնանալ մեկ առանձնատուկ թմրանյութի տեսակին, որը ֆենտանիլն է, եւ որը ցավոք սրտի արդեն կա նաև Հայաստանում, այնք հայտնաբերման դեպք ունենք, եւ ինքը մահաբեր թմրանյութ է եւ օրինակ ԱՄՆ-ի թմրանյութերի դեմ պայքարի մասնագիտացված կառույցը հայտարարել է, որ դա ի հիմնական ճշտամին է եւ այդ թմրանյութի տարածող հա կազմակերպությունները, գազмаավորումները իրենց հիմնական ճշտամին են եւ հաճախ կարող է երիտասարդը չի մանալ ինքը ինչ է օգտագործում։ Իհարկե ցանկալի է, է որպսի, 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 որ որևէ բան չօգտագործի, բայց դրա արդյունքում կարող է շատ շատ վատ հետևանքներ առաջանան։ եւ ամբողջ աշխարհում այս մարտահրավերը։ Կարծում եմ Հայաստանում մենք պետք է թե քաղաքականություն վարենք, որ բավական պարզ ու բաց խոսանք երիտասարդների հետ եւ առհասարակ բոլորի հետ, թե մեր կարողությունները զարգացնենք թեմայտների հայտնաբերման։ Բայց թեմայտը ինչ որ պահի միեւ նույն է հայտնվելու է շուկայում եւ շատ կարեւոր է որպեսզի քաղաքացին ով որ այնուամենայնիվ որոշել է օգտագործել թեմրանյութ եւ այդեղ ճայլամի քաղաքականություն պետք չէ վարել եւ իրականությունից կտրվել, պետք է հստակ դիտակցի ինչա լինելու հետևանքները կամ որթեմայյոյթի դեպքում ինչ հետևանք կար լինել։ Ես ընդհանրապես դեմ եմ խստացումներին կողմեմ ժողովրդավարության, ազատականության, բայց այս պարագայում կարծում եմ օրենսդրությունը նույնպես արժե խստացնել, որովհետև խոսքը մեր երեխաների կյանքի մասին է։ Օրենսդրությունը բավական խիստ է եւ հսկողությունն է կարող ենք խստացնել, բայց եթե ես իմանայի որ հենց հիմա սկսենք շատ ավելի շատ զաննել ապրանքները եւ գայտնաբերենք թե միան միանշանակ թեկոս իվենас որոշակի առումով առավտրի դյուրինացմանը կգնային դրան խնդիրը նայ է որ մենք ունեցել ենք նաեւ օրինակ համատարածս կողություն փորձենք հա օրինակ բոլոր բեռները զաննենք եւ արժունքը զրոյականը լինի այսինքն մեր խնդիրնա թе լուծելով տեղեկությունները եւ ունենալով նաեւ օպերատիվ տեղեկություններ ճիշտ իրախավորել թե ինչն ենք զննել։ 3-4 տարի առաջ մեծ ուշադրություններ դարձվում եւ ինքն էլ ծես այդ զերծում էինք HDM կտրոնների մասին, արդյոք այն ուշադրությունը, որը տրվում էր HDM կտրոններին այդքան փոքրին չափազանցված չէր եւ արդյոք ինչ որ բան շատ ռադիկալ, շատ վճռական կերպով փոխվել է այդ առումով որովհետեւ իմ աճկաթիապով սուպերմարկետները ինչպես տալիս էին այդպես էլ շահնակում են տալ, իսկ փոքր խանութները ինչպես չէին տալիս, այդպես էլ շահնակում են չտալ։ Են, նայով կան կրպակներ, որտեղ HDMI-ս ուզում եւ իրեն HDMI-ի փոշոտ հդմ-ն հանում են, մակրում են նոր են։ Հդմ-ը սարքա աշխատած է։ Օրը մի անգամ են աշխատած։ Այո։ Բայց չափազանցված չի եղել, եւ եթե 18 թվականի թվերները նայենք, 1.5 տրիլիոնի հդմ-ը եթողվել, եթե նայենք 22-ին 2.5 տրիլիոնի հդմ-ը եթողվել։ Այսինքն, միանևոր մենք աչքաչափով ենք դատում, բայց աչքաչափը ոչ միշտ է որ ճիշտ է լինում այսինքն հստակ է որ 1 տրիլիոնի շրջանառություն է ավելացել HDMI-ով իհարկե համադրելի գործոնները կարող ենք անել այսինքն ինչքան ա նպաստել գնաճը ինչքան ա նպաստել տարբեր հանգամանքներին ինչքան ա տնտեսությունը մեծացել որ դրա արդյունքում ա ա եղել բայց ակնհայտ է որ վարչարական հաջողություններ ունենք մենք այս բնակավառում եւ շատ կարեւոր է օրինակ ես շատ ցավով եմ հիմա նայում, որովհետև 18 թվականին 19 թվականին մեր քաղաքացիները բավական ակտիվ էին եւ շատ Վան շատերը եյու, պահանջում էին HDMI, հիմա էականորեն նվազել է այդ քաղաքացիների թիվը, եւ այստեղ մենք ունենք որովհետեւ հարկայինը չի առաջին վերահսկողը HDMI-ի, առաջին վերահսկողը քաղաքացին է մեծնից յուրական ճյուռն է, եւ շատ կարեւոր է, որ այդպիսի հսկողություն իրականացվի եւ նաեւ դրա օրենսդրական մեխանիզմներն ենք մտածում իսկ терմինալի արկայությունը կամ բացակայությունը նույնպես ձեր վերահսկողության տակ է։ Ես ապրում եմ Երևանից դուրս, Գյուղում, հա, որտեղ անկանխի կարող եմ վճարել միայն միտեղ։ Մնացած բոլոր տեղերում терմինալներ չկան։ Կամ կան չեն ա, Լույս աշխարհ չեմ ելում։ Հայաստանում արդեն վաղուց չպետք է լինի որևէ HDMI սարք, որի վրա ակտիվացված չէ POS-ը, ինչը ինչ է դա նշանակում, այսինքն անկախից վճարման mm. հնարավորություն պետք է լինի բոլոր ARF-ի կետերում։ Եվ ամբողջ համապետության տարածքի մեծամասնությունում ապահովված է դա։ Այսինքն Կենտրոնական բանկի հետ աշխատելենք, կարող է մնացած լինեն մի քանի վայրեր, որտեղ ուղակի օրենքի պահանջների խախտում չեն կիրառում, բայց ասենք մոտ ապագայում չի մնա գրեթե որևէ տեղ, որտեղ որ այդ հնարավորությունը չկա։ Այսինքն էլի քաղաքացիների վրա ինչ որ պարտականություն է դրվում, երբ որ նրանք ասում են, չէ, բան, টারմինալ չունեմ, քեշտուր, ասես չէ, հեսա կո ターմինալը։ Այսպես ինչ որ կը ըրվի մեջ պետք է մտնենք արհեստականների հետ։ Ես չեմ ուզում դա պարտականության դիտանկյունից նայել, որովհետեւ մեր բոլորի սոմաանձրական պարտականություն ունենք հարգվեջալու։ Երևի դա արժեքաբանության տեսանկյունից նաև նշանակում է, որ եթե նման պարտականություն ունենք, պետք է նաև նպաստենք, որ ուրիշները իրենց արկերը վճարեն։ Եվ այլ սա շատ կարևոր հանգամանք է եւ շատ ու շատ հարցեր հարգվեջալու բնագավառում դրանք վարչարական կամ խաղակական օրենսդրական չեն դրանք մշակութային հարցեր են մենք ունենք այսպիսի բաժին որը կոչվում է մեջբերում ես կներկայացնեմ մեջբերումը իզը դուք այն կմեկնաբանեք եւ այսօրվա մեր մեջբերումը շառնակում է այն խոսակցությունը որ մենք արդեն վարում ենք սոցիալիզմի եւ լիբերալիզմի վերաբերյալ այս մեջբերումը չինացի փիլիսոփա ժաո գինգյանգից է Ազատական աշխարակը պետք է փոխարինվի այնպիսի մի կարգով, որը հիմնված է տյանսիա, ամեն ինչ երկընքի տակ սկզբունքի վրա։ Դա կլինի տարբեր քաղաքական, արժեքային եւ տնտեսական համակարգերի համագոյացության համակարգ, ալկերպասած դա պետք է լինի քաղաքական միավորների ապակենտրոնացված ցանցի տեսք ունեցող աշխարակարգ։ Եվ այսպես ժամանակակից չինացի փիլիսոփան ասում է, որ ամեն ինչ կլինի երկընքի տակ։ Ես սոցիալիզմը եւ կապիտալիզմը եւ տարբեր արժեքային համակարգեր եւ պետք չէ դրանք հակադրել իրար, այլ պետք է համադրել։ Համաձայն եք թե՞ չէ։ Ահա իհարկե աննույշ կլինի առանց հեղինակի գոնե մեկ աշխատություն կարդալու, միտք շարունակել կամ megenabanel, բայց որքան հասկանում եմ, շատ տարածված է հիմա, քան որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված աշխարակերք կամ միգուցե երկրների մի մասն են ներկայացնող ձևավորված աշխարակարգը դա է փոխելու փորձեր կան եւ բավական վաղուց երևի թե առաջարկվում է մի նոր concept, բայց որպեսզի այդ concept-ը կարծում եմ կիրառելի լինի, պետք է հասկանալ արդյոք դա այնքան հստակ է ձևակերված, քան այն ինչ որ օրինակ երկրների մեծ մասը, այդ մեծ մասը այթուն զարգացող երկրները ցկտում են ունենալ ազատ քաղաքական ինստիտուտներ։ Արդյոք այս կոնցեպտը որևէ բան է առաջարկելու օրինակ հենց նույն զարգացող երկրներին կամ եթե բոլորը գույություն են ունենալու եւ պեչի մังгал հակադրություններ, ապա ակնհայտ չի որ որոշ կոնցեպտների դեպքում խիստ անարդյունավետ է եւ որոշների դեպքում ավելի արդյունավետ է։ Մեր վերջին բաժինը որը կոչվում է հայացքապակային։ Դանդի որը արդեն խոսեցինք

Գուցե ուտոպիա կամ կիսաուտոպիա, որը ցանկով ոլորտի պատասխանատու պատկերացնում եք։ Չէ, ուտոպիա կամ կիսաուտոպիա չկա, որովհետև մոտ 50 սուբյեկտ, մոտ 3000 դեպքով անցած տարվա ընթացքում չեն տեսել մաքսավորին։ Ահա նաև հայտարարգման համակարգի մասն է խոսքը, եւ հիմա ել ենք էլեկտրոնային համակարգեր են մշակում, որտեղ հնարավորինս քիչ կլինի շփումը մաքսային մարմնի եւ հարկ վճարողների, բայց մեր ոլորտում եւ միգուցե շատ այլ ոլորտներում փոփոխություններ ունեն սկիզբ եւ ունեն ավարտ, հետեւաբար իդեալական իրավիճակ կանխատեսելը անշնորհակալ գործ է։ Շնորհակալություն հետաքրսրությունը համար, շնորհակալ։ Ձեր լի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ ծրուցակիցներ պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը